Տիկին Նարինե Սարգսյանը, ով ապագան քոնե հասարակական կազմակերպության նախագահն է հանդիսանում, Տիկին Սարգսյան։ Շնորհակալություն։ Ես նախ նշեմ, որ մեր կազմակերպությունը 2003 թվականից համաձայն իր առաքելության և իր կողմից մշակած ծրագրային ռազմավարության ընթառաջ գնալով իրականացնում է մի շարք կրթական, դաստիարակչական, տեղեկատվական, սոցիալական ծրագրեր։ Այսօր ես առանձնակի կնշեմ և իմ փորձով և մեր կատարած աշխատանքով կկիսվեմ բոլորիդ հետ, թե ինչպես ենք իրականացրել մենք հակակոռուպցիոն, կրթություն և դաստիարակություն 2006 թվականից սկսած, որ այդ տարիներին շատ դժվար էր իրականացնել մի բան, ինչը շատ մարդկանց կողմից, երբ որ լսվում էր, որ պետք է իրականացվի հակակոռուպցիոն կրթություն դպրոցներում, շատ դպրոցի տնօրեններ և այլ կրթական օջախների ղեկավարներ չէին էլ ուզում լսել։ Մենք ավելի նրբանկատ գտնվեցինք և 2006 թվականից ամերիկյան դեսպանատան աջակցությամբ իրականացրեցինք մի ծրագիր և նշանակետը դրեցինք ժողովրդավարության արժեքների սերմանումը։ Երբ որ այդպես էինք ներկայացնում դպրոցի տնօրեններին, նրանք չէին պատկերացնում, որ այդ ծրագրում կա ժողովրդավարություն, ասելով այնտեղ մենք պետք է կոռուպցիային մերժենք և կանխարգելման գործընթացը ներկայացնենք աշակերտների, այսինքն ժողովրդավարության սկզբունքների և արժեքների ամենակարևոր բանն է կառուցել այնպիսի երկիր ժողովրդավարական, որտեղ կոռուպցիան կնվազի և նվազագույնը կլնի և իհարկե շատ ամենակատարյալ տարբերակը կլնի, երբ որ երկրում չլինի կոռուպցիա։ Ու մենք, երբ որ հասնում էինք այդ թեմային երեխաների հետ կիսվելով, խոսում էինք, ներկայացնում էինք նրա դրսևորումները, վնասակար հետևանքները, կանխարգելման միջոցները, շատ երեխաների մոտ տարբեր հարցեր էին առաջ գալիս, սկսում էին երեխային բնականաբար փորձում էին իրենց ինչի հետ են շփվել, իրենց ընտանիքում, դպրոցում հարցեր էին սկսում բարձրացնել, և երբ որ մենք իրենց էինք տալիս այդ մտածելու հնարավորությունը, որ իրենք ներկայացնեն առաջարկներ, որ այո, տեսեք, դուք իրենք հասարակ բաներ էին այդ պահերի, այդ ժամանակ օրինակներ բերում, անգամ հասնում էր նրան, որ նրանք ասում էին, իսկ արդյոք ծաղիկ նվիրելը կոռուպցիա, մենք իրենց բացատրում ենք, որ դա մշակույթ է, դա դաստիարակություն է, և պետք է տարբերել արժեքները և կոռուպցիայի մերժելը, և հասկացանք, որ երեխաների մոտ թյուր կարծիք կա, և մեկ դասաժամով, մեկ հանդիպմամբ, մեկ 45 րոպեով մենք չենք կարող ներկայացնել ինչ է կոռուպցիան, ինչպես պետք է պայքարել կոռուպցիայի դեմ։ Եվ հաջորդ մեր քայլը եղավ 2007 թվականին հանդիպել տարբեր միջազգային կառույցների հետ, ներկայացնել խնդիրը և կազմել մի ծրագիր, ինչը կտանի նրան, որ որտեղ կկարողանան կրթության միջոցով բարձրացնել տեղեկացվածությունը և իրավագիտակցության միջոցով կարողանան բարձրացնել իրավագիտակցությունը և այդ ամենի միջոցով կարողանան հասնել նրան, որ նրանք կարողանան գիտակցել, մերժել, այսինքն իրականացնել կանխարգելման աշխատանքներ։ Դա մեզ մոտ հաջողվեց շատ դժվարությամբ։ 2007 թվականին ամերիկյան դեսպանատան կողմից նույնպես և ԵԱԿ Երևանյան գրասենյակի աջակցությամբ երկուսն էլ համաֆինանսավորմամբ որոշեցինք սկսել այդ ծրագիրը։ Առաջին քայլերը եղավ տեղեկատվության տարածումը, ինչպես երեխաների շրջանում կազմակերպեցին տարբեր փոքրիկ դասընթացներ, որի ընթացքում կոռուպցիան ներկայացվում էր որպես չարիք, նրա դրսևորումները, և իրենց էինք առաջարկում, այ դուք պատկերեք նկարի միջոցով ինչ եք հասկանում կոռուպցիա և ինչպես կարելի է ըստ ձեզ կանխարգելել այն և պայքարել կոռուպցիայի դեմ։ Եվ իրենց կազմած նկարներով, ուղերձներով, իրենք նաև ուղերձներ էինք տվել, որ ղեկավարներին, կառավարությանը, միջազգային կառույցներին իրենք իրենց ցանկությունը արտահայտեն թղթի վրա և որպես ուղերձ այսուհետ կարողանանք մենք ներկայացնել համապատասխան մարմիններին։ Այդ արդյունքում ձևավորվեց հետևյալը. մենք ստացանք մի շատ գեղեցիկ օրացույց, և այդ օրացույցը բաժանեցինք ամբողջ կրթություն իրականացնող բոլոր մարմիններին, դպրոցներին, ուսումնարաններին, բուհերին, միջազգային կառույցներին, և մեկ տարի շարունակ շատ տարբեր զանգեր էինք ստանում, երբ որ անընդհատ օրացույցը կախված էր պատին, շատ դպրոցների, նույնիսկ գիտեք, շատ տարօրինակ էր մեզ համար այդ ժամանակ, բայց տարբեր կրթական հաստատությունների ղեկավարներ իրենք փորձում էին զանգել և խնդրել, որ ինչու մեր դպրոցը ներգրավված չի, ի զարմանս մեզ, մենք եւ ունեինք հակառակ զանգերը, որ այդ ինչ է կանոն
անում, չի կարելի այդ հասակից երեխաների մոտ նման թեմաներով խոսել։ Մեր մոտ շարունակվեց այդ ծրագիրը եւ հաջորդ քայլը եղավ այն, որ ԱՄՆՄԶԳ հակակոռուպցիոն գործողությունների զարգացման այդ գործակալության հետ մենք սկսեցինք մի ծրագիր երկարաժամկետ, որի արդյունքում պետք է մենք վերապատրաստենք Հայաստանում 1400 հասարակագիտության ուսուցիչների, դպրոցի կազմակերպիչների, պետք է ստեղծենք մի այնպիսի ձեռնարկ, որտեղ ուսուցիչները եւ դասղեկները կարողանային իրենց սովորածը սովորեցնել աշակերտներին եւ իրականացնել տարբեր միջոցառումներ։ Եվ մեր մոտ այդ ստացվեց, բայց միչեւ ստացվելը շատ բարդ ճանապարհով մենք անցանք եւ հասանք նրան, որ այդ ժամանակ կար արդեն կար հստակ ռազմավարությունը կոռուպցիայի դեմ պայքարի կառավարության կողմից եւ միգուցե դա հանդիսացավ առիթը, որ պետք էր իրականացնել մի բան, որը որ կոգներ եւ մի կոմպոնենտը հանդիսանալով կկարողանայինք իրականացնել այլ ծրագրերը, եւ մեզ մոտ ստացվեց։ Մենք դիմեցինք կրթության նախարարություն, ողջունվեց ծրագիրը, ստացան համապատասխան հանձնարարականները, կրթության ազգային ինստիտուտի հետ աշխատեցինք, հրավիրվեց մեր Սբալթյան երկրից հակակոռուպցիոն փորձագետ դաստիարակրթության եւ դաստիարակության ոլորտում իրենց մեր Սբալթյան երկրում իրականացրած ծրագրերի փորձը ներկայացվեց այստեղ եւ մեր կազմակերպության 10 աշխատակիցներ վերապատրաստվեցին, ինչպես իրականացնել հակակոռուպցիոն կրթությունը, ինչպես հմտություններ ձևավորեցին, որոնց միջոցով կկարողանան ներկայացնել, սովորել, որ հետագայում այդ սովորած մարդիկ կարողանան նաև սովորողներ լինել, ինչը կապահովեր այդ մեր սկսած գործունեության շարունակականությունը։ Եվ ես ձեզ եմ ներկայացնում այն ձեռնարկը, մեթոդական ուղեցույցն է, որը երաշխավորված էր կրթության նախարարության կողմից, եւ այս ձեռնարկի միջոցով պետք է դասխեկները արտադասարանական ժամերին օգտվեին, այստեղ կան տարբեր միջոցառումներ, ինչպես հասնել նպատակին, ինչպես իրականացնել դասընթացը, ինչ մեթոդներ օգտագործել, այդ մեթոդներով, խաղային մեթոդներով, որտեղ ինքը կոռուպցիա հասկացությունը շատ բարդ է, եւ դպրոցական հասակի երեխաների համար այն այդքան էլ ընկալելի չի, որպեսզի այն հասկանալի լինի, ինչպիսի բարերով այն սովորեցնել, որ երեխաները հասկանան, ընկալեն այն որպես ճարիք եւ կարողանան հետագայում այդ ճարիքը մերժել։ Եվ պետք էր այս գիրքը, ձեռնարկը նաև հասարակագիտությունը ուներ մի բաժին, որտեղ կոռուպցիայի մասին թեման խոսվում էր։ Եվ երբ որ ուսուցիչներին հասարակագիտության վերապատրաստում էինք, նրանց մոտ ձևավորում էինք այն հմտությունները, որով նրանք այդ թեման կկարողանային ավելի մատչելի ներկայացնել։ Շատ ուսուցիչներ խուսափում էին, ասում էին, այդ թեմային, որ գալիս էինք, չգիտեինք ինչպես ներկայացնենք, ինչպես խոսենք աշակերտների հետ, սա իրապես մեզ կոգնի եւ ոգեվորված էին։ Դրանից հետո կազմակերպվում էին տարբեր միջոցառումներ, անընդհատ շարունակական կապը տեսնելու, պահում էինք շարունակական կապը եւ հետադարձ կապ ապահովելու նպատակով իրականացնում տարբեր կոնֆերանսներ եւ միջոցառումներ, թե ինչպես են նրանք իրականացնում այդ դասընթացները, եւ այդ դասընթացները, որպես այդպիսին անընդհատ խրախուսվում էին, տարբեր միջոցառումներին Երևանում էր կազմակերպվում, հրավիրում էինք տարբեր մարզերից ուսուցիչների, մրցույթներ էր անտատ հայտարարվում եւ լավագույն դաս, լավագույն միջոցառում, լավագույն մոտեցում ցուցաբերած ուսուցիչը խրախուսվում էր խրախուսական նվերներով, իհարկե այդ խրախուսական նվերները ուղղվում էին դեպի դպրոց։ Հաջորդ քայլը մենք մտածեցինք, կներեք Տիկին Սարգսյան, 2 րոպեի ընթացքում խնդրում եմ ապահովել, 2 րոպեից ես կավարտեմ, հաջորդ քայլը նա էր, որ միայն աշակերտները չպետք է լինեն եւ պետք է լինեն ուսանողները, եւ ուսանողների շրջանում նույնպես այդպիսի մի ծրագիր իրականացրեցինք, իրականացնելով տարբեր բուհերում եւ միջին մասնագիտական ուսումնական կրթական հաստատություններում։ Նույնպես ստեղծվեց մի ձեռնարկ մեթոդական, որը ուղեցույց հանդիսացավ, ուսանողական խորհուրդներին տրամադրվեց, բանավեճեր կազմակերպվեց եւ տրամադրվեց այս ուղեցույցը, որով նրանք կարողանային իրականացնել տարբեր ֆլեշմոբեր, քննարկումներ, բանավեճեր։ Իդեպ ասեմ, որ մեր ծրագրերի ընթացքում նաեւ երեխաները սովորել էին, ուսանողները եւ աշակերտները պատանիներ ավելի շուտ սովորել,
սովորել էին ինչպես բացահայտել օրենքների հետ աշխատել էին սովորել, ինչպես գտնել այն կետերը, որոնք որ ըստ իրենց բաց էր և կարելի էր լրացնել, որոնք պարունակում են կոռուպցիոն ռիսկեր, և իրենց առաջարկով, օրենսդրական առաջարկով մենք ազգային ժողով այն ժամանակ Բաբլոյանն էր, նրան ներկայացրեցինք առաջարկ դեղերի մասին օրենքում փոփոխություն կատարել, և երեխաների առաջարկը այդ ժամանակ ընդունվեց, գնաց այդ դեղերը սահմանափակում էին դրել, երեխաները ինչ որ որոշակի դեղեր չպետք է վաճառեն, դա ըստ իրենց վնասակար էր, և իրենք հասան իրենց նպատակին, իհարկե այդ հարցում, որպեսզի ավելի առաջարկը հստակ լիներ, ես պետք է շնորհակալություն հայտնեմ Իրավաբանների Հայկական ասոցիացիային, մենք համագործակցեցինք, միասին երեխաների այդ առաջարկը իմի բերեցինք և կարողացանք ներկայացնել։ Մինչ այս պահը իրականացնում ենք մենք հակակոռուպցիոն կրթություն և դաստիարակությունը և հաջողվում է։ Ես վստահ եմ, որ այնինչ անում ենք, հիմա սերմանում ենք, և այն արժեքները, որոնք որ պետք է կարողը լինեն, և այն մերժման արժեքները, որոնք պետք է մարդը հասկանա և գիտակցի, ես կարծում եմ, կքաղենք պտուղները ապագայում այնպես, ինչպես հիմա շատ երիտասարդներ, որոնք մեր ծրագրի մասնակիցներն են եղել, այս պահին շատ տարբեր ամբիոններից խոսում են և զբաղեցնում են պետական պաշտոններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր զեկույցի համար։